Ըստ էության դուք աշխատանքից ազատվեցիք այդ դպրոցներում, հա, մարզադահլիճներում արձանագրված թերացումների հետ կապված, եւ հիմա եթե մի գործում թերացել եք, հա, գործից մեկից լսել եք, ես դրա համար եմ ազատվել։ Դրան հաջորդեք։ Չէ, մի ռոպե, եկեք, մի վարկյան։ Դուք լսել եք որովից է մեկից, որ ես այդ պատճառով եմ ասում։ Դուք եք դիմում գրել ազատ։ Ես եմ դիմում գրել ազատ։ Պատճառը ո՞րն է։ Պարոն Խաչատրյան, հենց այդ իրադարձությունը ձեր ազատումը։ Դե դա զուգադիպ է։ Կախիչները լավը, դուշը լավը չէ։ Դուշ կախիչ օպերացիայից հետո պարզապես ձեր ազատումը եղավ։ Դա զուգադիպությունն է եղել։ Ես այդ հարցին բազմիցս պատասխանել եմ։ Դուք ինչու դիմում գրեցիք, դուրս եկաք, եւ եթե դուք ըստ էության ձեր աշխատանքը չեք տեսնում այս իշխանության հետ, հիմա ինչու եք համաձայնվել դրա համար եմ հարցնում։ Հիմա ինչու եք համաձայնվել խորհրդական նշանակական պատճառներ եմ ունեցել եւ այդ պատճառով ես Ժորժ ջան, հերթով էլ ես հարցը տալիս եք, հետո կողքից էլ խոսում եք, ես իմաստնական պատճառներն եմ ունեցել եւ դիմում եմ ձեր ազատ։ Իսկ ինչ խորհուրդներ եք տալու Նիկոլ Փաշինյանին։ Ընթացքում ցույց տվա։ Այսինքն չեք կանարել, հստակեցել ոլորտը։ Ես այդ հարցին քիչ առաջ նորից եմ ասում, պատասխանեցի։ Որ նախկին պաշտոնյան, որ այսինքն բա, որ պաշտոնյան, որ ազատվում է աշխատանքից հետո տևական ժամանակ իրեն հարմար գործ չեն գտնում, նա վիճակի խորհրդական լեզվով ասած խորհրդական է նշանակում, որ պարապ չմնա։ Հետո խոսնակ է նշանակում։ Ինչու՞ միայն խորհրդական, բարբեր պաշտոնյան։ Դե հիմա նախագահի մոտ բազմաթիվ խորհրդականներ կան, Նիկոլ Փաշինյանի մոտ խորհրդականներ կան, չգիտեմ, օրինակ իրենք ինչ արդյունավետ խորհրդ նախարարներ կան, կոմիտեի նախագահներ կան։ Սասարյանը որոշ Իրաքի մարզպետներ նշանակվեց խորհրդական, հետո ազատվեց մամուլի քարտուղար։ Հա, ինչ։ Լավ, պետական ապարատի պաշտոնները դարձել են ոչ իրենց։ Որ դուք դիմում եք գրում եւ մարզպետի պաշտոնից ազատվում եք, նշանակում է ձեզ այդտեղ չեք տեսնում, լավ մարզպետ չեք, որտեղ եթե լավ մարզպետ լինեիք, շահունակեք։ Ես չասացի լավ մարզպետ եմ կամ վատ մարզպետ եմ։ Ես նորից եմ կրկնում, ասացի, որ ես իմ անձնական պատճառներ եմ ունեցել եւ դիմում եմ գերի ազատման։ Հիմա արդեն ձեր տեղում եք, հա, այս էր, հա, այն, որին պետքա ձեք տեղ հասնեիք։ Հիմա ձեր կարիերայի պիկը Նիկոլ Փաշինյանի խորհրդական լինել է։ Հիմա Նիկո վարչապետը առաջարկել է այս պաշտոնում, ես համաձայնվել եմ եւ ես պատասխանատվությունը վերցնում եմ, որի համար շնորհակալ եմ։ Պարոն Խաչատրյան, ինչ խորհուրդներ կարող եք տալ, ըստ ձեզ ո՞ր ոլորտում կարող եք Նիկոլ Փաշինյանին խորհուրդներ տալ։ Երբ որ մեկ վարչապետի հետ քննարկենք, թե ինչ ոլորտ եմ ես համակարգելու, հենց այդ ոլորտի շրջանակներում, հենց այդ ոլորտի շրջանակներում մենք ինչ կարող ենք համակարգել, եթե չգիտեք։ Ինչ դուք ո՞ր ոլորտում կարող եք լավ խորհուրդներ տալ։ Ես զինվորական եմ եւ նաեւ աշխատել եմ, ինչպես գիտեք, մարզպետ, ասենք այդ ոլորտում կարող եմ